Աղջիկներս մենք արդեն հիվանդանոցում ենք։ Բարի լույս։ Բոլորիդ բարի լույս, թանկագիններս, մենք արդեն հիվանդանոցում ենք, այ գնալու ենք այստեղ ակուլիստի մոտ։ Այսպես դատարկ վիճակա, առավոտ շուտ է, ժամը ուղիղ 8-ն է։ Գնանք երկու հատ սապիս ունենք, ժամը 8-ից 8-ից կեսա ընդունելությունը տեսնենք կհասցնենք։ Այստեղ մտակաբինետ, բժիշկն ասաց մի քիչ հետո մի կեք։ Այն մյուսն է, բարձանալու ենք երրորդ հարկ։ Ուրեմն մի երկու հատ սապիս ունենք, 8-ից 8-ից կեսեն ընդունում, մի հատ սապիս էլ ունենք, 8-ից 10-ն են ընդունում։ Ոյ, իտոգում այսօր 3 հատ բժշկի մոտ ենք մտնելու, թանկագին է Սոֆիայի տրամադրությունը շատ վատ է, ես իրան առավոտ շուտ հանել եմ քնից, ինքը ահա որ անտրամադիրա։ Սոֆիչկա, Սոֆան ուր է? Սոֆան այսօր սիրիոզնի է, հա Սոֆիան լուրջ է, Սոֆիան հա ուր է եկե Սոֆիան, էկոլոգիշկի մոտ, հա ջան, հա Սոֆան ջուրջում բժիշկի մոտ կա, դժգոհ է Սոֆան, հա բողոքում ես, հա հետևորդներին բողոքում ես, հա բողոքում ես հետևորդներին, ասում ես մաման ինձ բժիշկի ա բերել, հա Սոֆ, ահա սիրելիներս, իմ աղջկա աչուկները ստուգեցին, ստեղ ռեմոնտ ա գնում։ Հա, համ ռեմոնտ ա, համ ընդունում են, աչուկների հետ ամեն ինչ նորմալ էր, հիմա գնում ենք հաջորդը։ Դիսյատի կաբինետ, աղջիկներս հետ ենք իջնում երկրորդ հարկ, այստեղ էլ վերջացրեցինք, չնայած նա որ երրորդ հարկում վերանորոգման աշխատանքներ էր, բայց այդ նշված կաբինետների հակառակ կողմում սպեցիալիստները ընդունում են երեխեքին, հիմա գնում ենք 35-րդ կաբինետը, տեսնենք որտեղ է սպեցիալիստը, օրտոպեդ, տեսնենք գտնում ենք, ոյ ընդեղ հերթա։ Վերջ սիրելիներս, այսօր վերջացրինք, գնում ենք տուն արդեն, ամեն ինչ նորմալ էր, ամեն ինչ շատ լավ էր, հիմա գնանք մեր շորիկները վերցնենք, հագնենք ու գնանք տուն։ Օպա, Սոֆիան ուր է, ուր է Սոֆիան, եվ ողջույն սիրելիներս, ողջույն, ինչ իմ աղջիկ, ոյ թանկագիններս արդեն տունն ենք, վերջապես այսօր վերջացրեցինք, մնաց վաղը երկու հատ մասնակետել անցնենք ու վերադառնանք մեր տուն, չէ՞, Չատիկը դուր պապային ար, ոտի իմ բուլջիկը, գնա դեմ, գնա, պիսոնը, ուրա պիսոն, ինի մաշոնը միտվիտնը, հո գոնձիս, գնա, գնա պապայի մոտ գնա, կամոց, մի վախոցնի պիսոին, դյարի, արի պապան սպասումա, գնա, աղջիկներս, ինչպես հասկացաք, մենք արդեն տանն ենք ու հիմա կարևոր գործով գնում ենք
Սիրելիներս, եթե հետաքրքիր է ձեզ, ապա մնացեք մեզ հետ։ Իմիջայլոց մեր մոտ ընդամենը ցերեկվա ժամը 5-ն է, բայց տեսնում եք, չէ, ինչ մութ է։ Օրը ինքան է կարճացե, թանկագիններս ուշ լուսը բացվում է, շուտ մթնում է։ Իմիջայլոց ձայնիցս երևի նկատեցիք, որ ես լավ հիվանդ եմ։ Այ հենց այդ պատճառով էլ ես քանի օր ակորել եմ ու վլոգներ չեմ տեղադրում, մինչև որ լավանամ ու արդեն այսպես դեմ առ դեմ դեմքով ձեզ հետ շփվեմ թանկագիններս։ Դե ինչ, հիմա գնանք, տեսնենք թե ինչ ենք անելու, ուր ենք գնալու։ Ահա սոֆան նստի։ Հա սոֆ, նստես իմ աղջիկ։ Ան նստեցրել, բայց հարմար։ Ու դեմ քիզ լինայ։ Դժվար, նկետես էլի։ Աղջիկներս, մենք մեր գործերը վերջացրինք, այստեղ ճանապարհին Կիսուրիս էինք հանդիպել, միասին մտանք խանութ, մի քանի գնումներ անենք ու գնանք տուն։ Այստեղ պատահական հանդիպեցինք Հայկի քերու կնգան, այն որ պայմանավորվես սեն չես հանդիպի, անսպասելի հանդիպում էր։ Դե ինչ, հիմա մեր գնումները կատարենք սիրելիներս, հետո Կիսուրիս երեխեքին տանենք իրանց տուն ու մենք նորից Հայկի հետ գնալու ենք։ Ուրեմն Ձիթկի Միրում օնլայն պատվեր ունեմ, պետք է գնամ, պատվերս վերցնեմ, Սոֆիայի համար տակդիրներ եմ պատվիրել, պետք է գնամ այդ պատվերս վերցնեմ ու հետ վերադառնանք կանք, ճուտիկներին է վերցնենք ու գնանք տուն թանկագիններս։ Դե ինչ, մնացեք մեզ հետ։ Աղջիկներս, պլանավորել էի, որ երբ որ գամ մեր տուն, ձեզ հետ պետք է իմ գնումներով կիսվեմ, քանի որ այն օրը շոփինգի ժամանակ շատ-շատ գնումներ կատրից դուրս մնաց, այնտեղ վլոգում ասում եմ, չէ, որ հարմար չէր, որ համ նկարահանեի այդ ամեն ինչը, համ գնումներս կատարեի, ու մտածում էի վերադառնամ տուն ու ռասպակով կկանեմ, ամեն ինչը ձեզ ցույց կտամ, բայց քանի որ այսպես հիվանդ եմ, չեմ ուզում այս վիճակով ներկայանալ ձեզ թանկագիններս, անգամ հիմա երբ մտում եմ արժի, արդյոք այսպիսի ձայնով տեղադրեմ վլոգ, թե ոչ, բայց դե հետո հասկացա, որ չէ, ավելի լավ է տեղադրեմ, քանի որ արդեն կլինի մի շաբաթա, ոչինչ չեմ տեղադրել սիրելիներս։ Ձեզ եք խնդրեմ, որ մի փոքր ակտիվ լինեք թանկագիններս, քանի որ վլոգներ չեմ տեղադրում, ալիքիս ակտիվությունն ա կորում, այ բայց որ դուք ակտիվ լինեք, հաստատ կվերականգնվի ալիքիս ակտիվությունը, մեծ լավություն կլինեք ինձ արած թանկագիններս, մինչև որ լավանամ ու արդեն սկսեմ նոր վլոգներս նկարել թանկագիններս։ Սիրելիներս, իսկ դուք նկատել եք այս վերջի երկու շաբաթվա ընթացքում ինչպիսի թանկացումներ են խանութում, այն որ կրկնակի թանկացել է ամեն ինչը, ես այսօր խանութում ապշած մնացի ուղակի, թե ոնց է ամեն ինչ, գինը բարձացե, քանի որ շուտվանից չէ եղել խանութում, ասում եմ, գիտե երկու շաբաթ կլինի չեմ եղել խանութում, ու այսօր որ գնումներ էինք կատարում, ես ապշել էի, ամեն ինչը կրկնակի թանկացել է, թե ինչ են որոշում այսպես այս ժողովրդին տանջեն, փողերները քամեն, մարդ չի հասկանում, հեչ մարդու աշխատավարձին համապատասխան գներ չեն դնում։ Իմիջայլոց սիրելիներս, ձեզ այնքան բան ունեմ ցույց տալու, ես էլի նվերներ եմ ստացել ու հիմա լիքը բան ունեմ ձեզ ցույց տալու, անհամբեր սպասում եմ, երբ եմ առողջանալու, որ կարողանամ այդ ամեն ինչը կիսվեմ ձեզ հետ, ցույց տամ նաև ձեզ թանկագիններս, այնպես որ տեսնենք թե երբ եմ առողջանալու, սպասեք նոր գեղեցիկ վլոգի թանկագիններս։ Հիմա կասեք, այ Սաթեն ջան, ինչի ես այսքան խառը խոսում, բայց երևի 39 աստիճան ջերմություն ունեցող մարդու համար սա նորմալ է, այսքանն է որ խոսում եմ, էլի լավ է թանկագիններս, ուղղակի ասեցի մի փոքր մոնտաժով զբաղվեմ, կարողացրվեմ ու մեկ է տեսար ջերմությունը սանցավ, ինչ իմանաս,
Ասեմ, որ ես ահա, որ նվնվանեմ, երբ որ հիվանդանում եմ, եւ որ իմ ջերմությունը 36 աստիճան ալնում, 36 մի գիծ ենց բարձրանում, ես արդեն վսյո վատանում եմ, ճիշտ ասում են, 36 աստիճան ջերմությունը նորմալ է, բայց իմ համար նորմալ չի, իմ համար նորմալ 35 ա, ու եթե 35-ից 2 գիծ բարձրանում, վսյո, սա թենը արդեն շատ վատ ա, դրա համար միշտ իմ վրա ծիծաղում եմ, բայց թե ինչ արած, այդ ունենք. Դրա համար ասում եմ, այսպիսի ջերմությունով է, որ այսքան խոսում եմ, էլի լավ է, թանկագիններս, հուսամ ձեզ չեմ ձանձրացնում իմ ձայնով, իմ հիվանդ այսպես վիճակով։ Իմիջայլոց սիրելիներս, այս վլոգս 3-7 և 5-7 օրվա նկարածա, ու ես նոր այսպես ուժեմ հավաքել, որ մոնտաժեմ։ Դե ինչ, մեր գնումները վերջացրինք, իսկ հիմա ինչպես արդեն ասել էի, Հայկի հետ գնում եմ պատվերիս հետևից, գնում եմ Ձեզկի Միր, Սոֆիայիս տակդիրները վերցնեմ, ու նաև ձերքի հետ տեսնեմ էլ ինչ կա խանդում, էլ ինչ նա աչքումս գալիս, վերցնեմ երեխեքին։ Աղջիկներս, քանի որ Հայկը գործեր ուներ, ինքը իմ հետ խանութ չի գալու, այստեղ ճանապարհին ես իջա, գնամ իմ գործերին, ինքն է գնա իր գործերին, հետո եթե գործերն ավարտած լինի, կգա ինքը ինձ հետ կտանի տուն, եթե ոչ, ես երևի թե ավտոբուսով կգնամ, էդ էլ արդեն ընթացքում պարզ կլինի, հա, իսկ հիմա եկեք միասին գնանք գնումների։ Աղջիկներս, մինչ Ձեզկի Միր գնալը, այստեղ ունենք գրքի խանութ, ուզում եմ գնամ այնտեղ ու Նարեկիս համար նաև զարգացնող գրքեր, տեսնեմ ինչ կա, այս վերջերս սկսել եմ այդպիսի զարգացնող գրքեր, ժուրնալներ վերցնել, որպեսի պարապեմ Նարեկիս հետ, ու ուզում եմ իր մոտ մի փոքր ռուսերենը բացեմ, քանի որ ինքը արդեն սկսել է խոսալ, ուզում եմ, որ սկսի ռուսերենից, որ հետո մանկապարտեզում չդժվարանա։ Ու այստեղ այդքան էլ շատ տեսականի փաստորեն չկար, Ձեզկի Միրում ավելի շատ տեսականի կա, այստեղից մենակ այս ժամացույցը վերցրի, որը ցույց է տալիս տարվա եղանակները և ամիսները։ Ու հիմա արդեն եկել եմ Ձեզկի Միր, ընթացքում մտել էի Fix Price, բայց չգիտեմ, թե տեսանյութը սուրակոր է, ես նկարել էի, բայց չկար, այնտեղից է ինչ գնել եմ, արդեն հաջորդ վլոգում ցույց կտամ թանկագիններս։ Մինչ պատվերս վերցնելուն, իմ սովորության համաձայն, ինձ թվում է բոլոր աղջիկներն են, հա, այդպես, իմ սովորության համաձայն գնում եմ տեսնեմ ինչ նորություն կա, ինչ հագուստ կա նոր երեխեքի համար, եթե լավ բան կա, դա էլ վերցնեմ, բայց նորություն առանձնապես չկար, սա Նարեկիս սապոգներից էր, որ գնանք տուն, ցույց կտամ, արդեն վերցրել եք, բայց նորություն առանձնապես չկար, լրիվ հին տեսականիներ, ու այդպես մի փոքր ուսումնասիրեմ ու անցնենք արդեն պատվերիս։ Ավարտելով իմ ուսումնասիրությունները, սիրելիներս, գնամ հիմա պատվերիս հետևից, ընթացքում նաև ասեցի չէ, որ զարգացնող գրքեր եմ ուսումնայեմ, ընթացքում նաև դակ ուսումնասիրեմ, տեսնեմ, թե ինչ կա չկա, ու արդեն տեսնենք, եթե ինչ-որ բան հավանեմ, կվերցնեմ։ Սիրելիներս, այսպես խանդում, որ նայում ես, տեսականին այնքան շատ է, չես կողնորոշվում, որը վերցնես, որը թողնես, դրա համար ես ոչինչ չվերցրի, նախընտրեցի, որ գնամ տուն, տնից էլի օնլայն ուսումնասիրեմ, օնլայն կպատվիրեմ ու կգանք արդեն պատվերը կվերցնենք, թե չէ, որ սենց նստեմ ուսումնասիրեմ, ժամերը անցնելու։ Իսկ հիմա, սիրելիներս, անցնենք պատվերիս, սպասենք ես աղջիկը իր պատվերը վերցնի գնա, որպեսի արդեն մեր պատվերը տան,
Ահա, կոդը ասեց, ստեղ մոտեցա, որ գտնեմ իմ պատվերը, չնայած, որ այնտեղ նշվում էր, որ պետք է իրանք ինձ տային, բայց այդ աղջիկը ասեց, ձեր պատվերն են, դե հավենացեք, վերցրեք. Ահա, ես էլ իմ պատվերն է թանկագիններս, պատվերս վերցնեմ ու գնանք տուն արդեն. Ուրեմն Հայկի հետ չկարողացա կապնվել, երևի թե ավտոբուսով կգնամ, թանկագիններս հիմա սատանեմ կասայում վճարեմ ու գնանք տուն արդեն. Ահա եւ վերջ, ինչ որ պետք էր, ամեն ինչ վերցրեցի ու հիմա գնում եմ դեպի Կանգ Առ։ Հայկի հետ այդպես է չկարողացա կապնվել, զանգում եմ, չի պատասխանում, երևի զբաղված է ու տենց կգնամ ավտոբուսով, նենց անձրև է գալիս, չգիտեմ, տեսա խցիկը տենց չի փոխանցում, այսպես ձյունախառը անձրև է ու լավ ցուրտ է, իմիջ այլոց հիմա մոնտաժում եմ, Սոֆիան էլ է հազում, իմ աղջկան է վարակեցի, այստեղ Հայկը զանգեցին սիրելիներս ու ասեց, որ արդեն գալիս է իմ հետևից ու ես հետ եմ գնում ներս, որ Հայկը գա, Հայկի հետ գնամ տուն։ Սիրելիներս, այստեղ Տարգովի ցենտրի մոտ ցիրկ են բերել ու ասում են, որ շատ հետաքրքիր, շատ լավն է, տեսնենք թե երբ կարողջանամ կհասցնենք, մենք էլ գնանք դիտենք, Նարեկին տանենք, տեսնենք կհետաքրքրի իրան թե ոչ, ահա Հայկը արդեն եկավ, իմ գնումը ստեղավորում եմ ավտոմեքենայի, այստեղ Հայկին համոզում եմ, որ մենք նորից գնանք ցիրկի միր, որպես իրան ցույց տամ այդ զարգացնող գրքերը, որ ընթացքում եթե ինքը առանց ինձ ինչ-որ խանութում հանդիպի, անպայման վերցնի։ Այս սիրելիներս մեկ էլ այսպիսի կոմպլեկտ եմ տեսել, նոլ պլյուս է ինքը, ես եմ շատ հավան է, 1500 ռուբլի է, չգիտեմ, հլը ինտերնետով ուսումնասիրեմ, տեսնեմ մեջ ինչ կա, եթե հետաքրքրի, դա էլ կպատվիրեմ, ու այսպես մի քանի բան ուսումնասիրելուց հետո այսա վերցրեցինք, Հայկն ասեց, որ մնացածը հետո, եթե հանդիպի, ինքն է կվերցնի ու ես էլ արդեն օնլայն կընտրեմ, կպատվիրեմ, իսկ հիմա թանկագիններս, գնանք երեխեքի հետևից ու արդեն գնանք մեր տուն։ Աղջիկներս, այստեղ արդեն երեկոյան ժամը 10-ն ու մենք արդեն գնում ենք մեր տուն, հապա մի տեսեք, թե ինչ ձյուն է գալիս, այսպես առատորեն, հեքիաթային, գեղեցիկ, անչափ գեղեցիկ, այսպես մի փոքր հայաթում կանգնեցինք, վայելեցինք եղանակը ու գնացինք տուն։ Դե ինչ թանկագիններս, եկեք ես գեղեցիկ նոտայի վրա էլ ձեզ հրաժեշտ տամ, շնորհակալ եմ անչափ, որ մնացիք ինձ հետ, շնորհակալ եմ անչափ, որ դուք կաք մեզ հետ եք, որ միշտ այսպես ասած քաջալերում եք ինձ, տալիս եք էլ ավելի ուժ, որ ես շարունակեմ իմ վլոգները։ Դե ինչ թանկագիններս, հիմա եկեք հրաժեշտ տանք, մաղթեմ ձեզ բարի դիտում, բարի գիշեր, մինչ նոր վլոգ, պակա-պակա։